Our exclusive guest of today's news hour is the U.S. Ambassador to the United States, Lin Թրեյսի. Madam Ambassador, thank you for giving us. Այսօր մեր բացառիկ հյուրը Միացյալ Նահանգների դեսպան Լին Թրեյսին է։ Տիկին դեսպան, շնորհակալություն ժամանակ տրամադրելու եւ ձեր մտքերը մեզ հետ կիսելու համար, իսկապես շնորհակալ եմ այս հնարավորության համար։ Նախ խոսենք կորոնավիրուսի հետ կապված իրավիճակի մասին, ինչպես գիտեք, Հայաստանում առողջապահական ճգնաժամ նահագնանում է։ Մենք արդեն հատել ենք 10,000 դեպքերի սահմանը, օրական գրանցվող նոր վարակման դեպքերի թիվը գրեթե 10 անգամ աճել է նախորդ ամիսների հետ համեմատ։ Ինչ կասեք այս իրավիճակի մասին։ If you compare to previous months, and what is your take on this situation? Well, thank you, Harry, and it's good to be back with you again and a chance to talk to your viewers. Շնորհակալություն Հարի, ուրախ եմ կրկին ձեզ եւ ձեր հեռուստադիտողների հետ զրուցելու հնարավորության համար։ Հայաստանի քաղաքացիների նման մենք այստեղ դեսպանատանը հետևում ենք իրադարձություններին եւ լրատվությանը։ Իհարկե փորձում ենք պահպանել բոլորային կանոնները, որոնք կառավարությունը մեզնից բոլորիցս է պահանջում։ The government is asking for from all of us, and I certainly want to wish the Prime Minister and his family a very speedy recovery. Անշուշտ ուզում եմ մաղթել վարչապետին եւ նրա ընտանիքին շատ արագ ապաքինում։ Կարծում եմ, որ այն փաստը, որ նա բաց խոսեց իր առողջական վիճակի մասին, իսկապես ընդգծում է այն, որ վիրուսը կարող է հասնել մեզանից յուրաքանչյուրին։ And so the importance that he is emphasizing of maintaining social distance, wearing a mask in public places. Շատ կարևոր է, որ նա ընդգծում է սոցիալական հեռավորության պահպանման, հանրային վայրերում դիմակ կրելու եւ ձեռքերը լվանալու կանոններին հետևելու կարևորությունը։ Բոլորս էլ կարող ենք դա անել եւ կարծում եմ դա կարող է փոխել այս իրավիճակը, որին այժմ ականատես ենք դառնում։ Ակնհայտ է, որ այս մեծ թվերը մտահոգության տեղիք են տալիս, բայց կարծում եմ COVID-ի դեմ պայքարում մեր միասնական ջանքերը կարող են արդյունք ունենալ։ A unified effort that I think is going to make a difference in fighting COVID. And I'm also very happy to say that the United States has been doing its best to contribute and assist the government. We have Ուրախությամբ պետք է նշեմ, որ Միացյալ Նահանգները հնարավորինս աջակցում է կառավարությանը։ Հավելյալ 5.4 միլիոն դոլար է տրամադրվել մի շարք ուղղություններով կառավարությանը աջակցելու համար, եւ մենք եւս վերահասցեավորում ենք մեր ունեցած գումարների մի մասը փոքր ու միջին ձեռնարկություններին օգնելու համար։ Այնպես որ ես դեռ լավատես եմ, որ կկարողանանք վերականգնել ու շտկել իրավիճակը, բայց դա բոլորիցս մեծ ջանք է պահանջում։ Recover and be in a better place, but it's going to take a lot of work, I think, from everybody. Madam Ambassador, the Armenian government decided to reopen economy, resume economic activity. Տիկին դեսպան, Հայաստանի կառավարությունը որոշեց վերաբացել տնտեսությունը, վերսկսել տնտեսական գործունեությունը, միաժամանակ մտցնելով որոշ սահմանափակումներ, բայց հետո տեղի ունեցավ դեպքերի շեշտակի աճ եւ այժմ նրանք փորձում են կրկին խստացնել պայմանները, կիրառելով նոր միջոցառումներ, ինչպիսիք են ամենուրեք դիմակների կրումը։ Ինչ եք կարծում այս որոշման վերաբերյալ։ Do you think that they reopened the economy? Արդյոք չեք կարծում, որ ժամանակից շուտ վերաբացեցին տնտեսությունը։ They just there was what's your take on it? Well, I think what you're seeing in Armenia, and I appreciate how open the Prime Minister has been. I think this is a real hallmark of Ես գնահատում եմ այն փաստը, թե որքան բաց է եղել վարչապետը։ Կարծում եմ, որ սա ճգնաժամային լավ առաջնորդությանը բնորոշ հաղորդակցության իսկական նշան է։ Եթե հասարակությունը կորցնի վստահությունը, զգալով տեղեկատվություն թաքցնելու փորձեր, մենք մեծ փորձանքի մեջ կհայտնվենք։ Վարչապետը խոսել է այն մասին, թե ինչպես է փորձում հավասարակշռություն ապահովել հանրային առողջության եւ տնտեսության պահպանման միջև։ Սա շատ դժվար գործ է։ Մենք տեսնում ենք, որ կառավարությունը շարունակում է աշխատել այս հարցերի շուրջ, եւ այս խնդրին մենք նաեւ Միացյալ Նահանգներում ենք բախվում, նաեւ աշխարհի շատ վայրերում։ Հայաստանը այս առումով եզակի չէ։ Վերադառնամ մի քիչ առաջ իմ ասածին, մի բան, որ մենք հիմա կարող ենք անել, կանոնների պահպանումն է, որ կառավարությունը խնդրում է յուրաքանչյուր քաղաքացուց անել։ I go back to what I said a moment ago, which I think the thing that we can do now, looking ahead, is to for all of us to do our best to implement these measures that the government is asking of each citizen.
Madam Ambassador, what would be your Տիկին դեսպան, որը կլիներ ձեր խորհուրդը, եթե նրանք հարցնեին ձեզ, թե ինչ պետք է անենք։ Իրավիճակն օրեցօր վատթարանում է, դուք ինչ-որ բան ունեք նրանց ասելու, համոզված եմ, որ շփվում եք իշխանությունների հետ, բայց խնդրում ենք, եթե կարող եք, կիսվեք նաև մեր հեռուստադիտողների հետ։ if you can, please? No, I think that I would say that I see the government focusing on some key questions and communicating about Ես կասեի, տեսնում եմ, որ կառավարությունը կենտրոնանում է որոշ առանցքային հարցերի վրա եւ հաղորդակցվում է հանրության հետ այդ հարցերի շուրջ։ Ակնհայտ է, որ մենք տեսնում ենք այդ կանոնները կյանքի կոչելուն ուղղված քայլերի խստացում, ինչպես օրինակ հանրային վայրերում դիմակ կրելը։ Բայց ես կուզենայի նկատել, որ Հայաստանում անմե մեկի համար առանձին մի ոստիկան չկա, այնպես որ սա իսկապես որոշակի պատասխանատվություն, կարգապահություն է պահանջում յուրաքանչյուր քաղաքացուց։ Some self-discipline. That's not easy. Դա հեշտ չէ։ Ես ինքս եւս երբեմն դուրս եմ գալիս եւ գիտեք, մարդիկ մի տեղում հավաքվելու հակում ունեն։ Այնպես որ պետք է սովորենք մի տեղում չհավաքվել։ Կարծում եմ նաեւ, որ հանրությանը հղած ուղերձները եւս շատ կարեւոր են։ I think the public messaging is very important. The other area that I think the government is focusing on is Մյուս ոլորտը, որի վրա կարծում եմ կառավարությունը կենտրոնանում է, հիվանդանոցային կարողություններն են։ Նրանք փորձում են պահպանել մահճականները առավել ծանր դեպքերի համար։ Այս հարցի շուրջ կենտրոնանալը շատ կարևոր է եւ ուրախ եմ տեսնել, որ կառավարությունը ուշադրություն է դարձնում դրան։ Բայց ի վերջո շատ բան կախված է քաղաքացիներից, որոնք կարող են դրական ազդեցություն ունենալ իրավիճակի վրա։ Impact the situation in a positive way. Madam Ambassador, we know that there is a Տիկին դեսպան, մենք գիտենք, որ այժմ վերակենդանացման բաժանմունքներում մահճակալների պակաս կա եւ ենթադրում եմ, որ նաեւ Հայաստանում բավարար քանակով թոքերի արհեստական օդափոխության սարքեր չկան։ Նաեւ գիտենք, որ Միացյալ Նահանգները մեծ քանակությամբ դրանք արտադրում է եւ նախագահը ինքն է հայտարարում, որ նահանգները թոքերի արհեստական օդափոխության շատ սարքեր ունի, որոնք տրամադրում է նաեւ այլ երկրների։ Արդյոք որևէ հեռանկար կա, որ Հայաստանը նույնպես կարող է այդ սարքերից ստանալ։ Armenia also might get some of it, or well, Harry, the new money that we have. Ինչ այժմ մեր ստացած նոր ֆինանսավորման որոշ մասը եկել է գլոբալ առողջապահական ֆոնդից եւ ուղղվել Հայաստանում կորոնավիրուսի դեպքերի հետ աշխատող լաբորատորիաների գործունեությանը աջակցելուն։ Աջակցություն է ցուցաբերվում նաեւ համավարակի ամենալուրջ դեպքերին օգնելու համար։ It is also providing assistance to help with the most severe cases of the pandemic. And we are continuing to advocate for assistance. I can't speculate right now whether ventilators or Այս պահին չեմ կարող խոսել այն մասին, թե արդյոք թոքերի արհեստական օդափոխության սարքեր կամ այլ սարքավորումներ առաջիկա օգնության մասն են կազմելու, բայց մենք շարունակում ենք խոսել կառավարության հետ իրենց կարիքների մասին եւ դիտարկում, թե Միացյալ Նահանգները ինչով կարող է օգնել։ Madam Ambassador, there are a lot of Տիկին դեսպան, համավարակի պատճառով Միացյալ Նահանգներում են մնացել բազմաթիվ հայաստանցիներ, նրանք արձակուրդի մեկնած կամ բարեկամներին, հարազատներին այցելող հայաստանցիներն են, նրանցից ոմանք կարողացան վերադառնալ, բայց կան մարդիկ, ովքեր ի վիճակի չեն եղել վերադառնալ։ Արդյոք Միացյալ Նահանգների կառավարությունն օգնում է այդ հայաստանցիներին։ Դուք կապի մեջ եք Լոս Անջելեսում գործող Հայաստանի հյուպատոսության հետ։ Արդյոք աշխատում եք նրանց հետ։ Ինչ մեխանիզմներ կան այստեղ։ If you can share with us, please. Well, I'm very happy to say that we have been working very closely. Ուրախությամբ պետք է ասեմ, որ մենք սերտորեն համագործակցել ենք Հայաստանի արտաքին գործերի նախարարության հետ եւ Վաշինգտոնում պետքարտուղարությունը շատ սերտորեն համագործակցում է Հայաստանի դեսպանության եւ հյուպատոսությունների հետ։ Մենք միասին աշխատեցինք, որպեսզի Հայաստան վերադառնան ավագ դպրոցի մի խումբ աշակերտներ, որոնք Միացյալ Նահանգներում էին 1 տարվա փոխանակման ծրագրով, որը ցավոք կիսատ մնաց։ A year-long exchange program that unfortunately got cut short. We've also been able to
assist with some other Armenian citizens who wanted to come back. Մենք կարողացել ենք նաև օգնել մի շարք այլ Հայաստանի քաղաքացիների, ովքեր ցանկացել են վերադառնալ, երբ տեսանք չղերթների հնարավորություններ կան, համաձայնեցրեցինք նրանց հետ այդ հարցը։ Բայց ես կասեի ձեր հեռուստադիտողներին եւ մանավանդ նրանց, ովքեր այժմ հարազատներ ունեն Միացյալ Նահանգներում, մնացեք կապի մեջ Հայաստանի դեսպանատան եւ հյուպատոսությունների հետ։ Նրանց տեղյակ պահեք ձեր իրավիճակի մասին։ Ակնհայտ է, որ հիմա շատ սահմանափակ քանակով թռիչքներ են գործում դեպի Հայաստան եւ Հայաստանից դուրս, ինչը դժվարացնում է մարդկանց վերադարձը, բայց ես կարծում եմ լավագույն բանը, որ նրանք կարող են անել իրենց համար, եթե դեռ գտնվում են Միացյալ Նահանգներում, դա սպասելն է Հայաստանի դեսպանության միջոցով հարցը կարգավորելու համար։ Հետագայում, երբ տեսնենք թռիչքների հնարավորություն կա, մենք կարող ենք օգնել համակարգել ավելի շատ մարդկանց վերադարձնելու հարցում։ Madam Ambassador, also US Embassy was helping. Տիկին դեսպան, Միացյալ Նահանգների դեսպանատունը եւս օգնում էր ամերիկահայերին վերադառնալ Միացյալ Նահանգներ։ Այդ ծրագիրը դեռևս գործում է։ Մի քանի չվերթ է իրականացվել դեպի Դոհա, այնուհետև Կալիֆոռնիա։ Doha and then from there to California. What's the situation with that? Well, I'm very happy to say we did have a repatriation flight take place in May. Այո, մայիսին տեղի ունեցավ հայրենադարձության թռիչք, մոտ 20 ամերիկայի քաղաքացի վերադարձավ։ Այդ ժամանակ եւ այժմ, ինչպես արդեն ասացի, շատ սահմանափակ թվով թռիչքներ կային եւ մենք օգնել ենք ԱՄՆ քաղաքացիներին օգտվել դրանցից, որպեսզի վերադառնան հայրենիք։ American citizens take advantage of to depart. But our sense right now is that most of the people who've wanted to leave. Մենք ենթադրում ենք, որ Միացյալ Նահանգներ վերադառնալ ցանկացողների մի մասը օգտվել է այդ հնարավորությունից, որոշ մարդիկ նախընտրել են մնալ այստեղ, բայց մենք շարունակում ենք կապի մեջ մնալ մեր քաղաքացիների հետ։ Նրանք գիտեն, որ մենք զբաղվում ենք այս հարցով, այնպես որ կարող ենք շարունակել օգնել նրանց։ Եթե նրանք հիմա ցանկանան հեռանալ Հայաստանից, պատրաստ ենք օգնել։ To do that. Very interesting. And now let's talk about the Freedom House latest report. It's a little bit. Այժմ եկեք խոսենք Freedom House-ի վերջին զեկույցի մասին։ Այն մարդու իրավունքների մասին է։ Մի փոքր անսովոր էր տեսնել, որ դեսպանատունը գրառում է անում Հայաստանում ժողովրդավարության մասին, վկայակոչելով Freedom House-ի վերջին զեկույցը։ Արդյոք դրա հրատապ անհրաժեշտությունը կար, թե պարզապես ուրախ եք կիսվել այդ լուրով։ Was there any urgency to do that? Would you please comment on that? What was the pretext, or there was something, some reason, or it was just happy to share? I think it was happy to share. I mean, I think we saw this as a good news story that Կարծում եմ, որ ուրախ ենք կիսվել։ Մենք դա դիտարկեցինք որպես լավ նորություն, որ Freedom House-ի անցումային շրջանում գտնվող երկրներին նվիրված այս զեկույցում հաստատվել է, որ Հայաստանը գրանցել է զեկույցի պատմության մեջ ամենաբարձր բարելավման ցուցանիշը։ Դա չի նշանակում, թե աշխատելու տեղ չկա։ Կարծում եմ, որ կառավարությունը եւս դա ընդունում է։ Իհարկե, եթե նայենք զեկույցին, կարծում եմ այնտեղ պահպանված է հավասարակշռությունը։ Գովասանքի խոսքեր կան, որից հետո քննարկվում են ոլորտները, որտեղ պետք է աշխատանք տարվի։ Բայց գիտեք, մենք սիրում ենք ընդգծել նման լավ առաջընթացը, երբ տեսնում ենք, որ դրան անդրադարձ է կատարում այնպիսի միջազգային հեղինակավոր կազմակերպություն, ինչպիսին Freedom House-ը։ Areas that are discussed where work needs to be done, but we like to highlight good progress like that when we see it from a respected international organization like Freedom House. Yeah, Madam Ambassador, what about the latest? Տիկին դեսպան, ինչ կասեք Հայաստանի խորհրդարանում տեղի ունեցած վերջին իրադարձությունների մասին, բուրըն քննարկումներ, որոնք վերածվեցին ծեծկռտուքի։ Ինչ եք կարծում այս մասին? Արդյոք սա է ժողովրդավարության ցավոտ կայացման գործընթացը։ Արդյոք սա ժողովրդավարության ցավոտ կայացման գործընթաց է, ինչպես փոքր երեխան է մեծանում։ What's your take on that? Or it was serious matter? Well, I think that you expect to see in a healthy democracy vigorous debate, and
Առողջ ժողովրդավարությունում ակնկալում ես տեսնել բուռն քննարկումներ ու բանավեճեր, որոնք երբեմն կարող են թեժանալ, բայց բառերը երբեք չպետք է հանդիպեն բռնությանը։ Բռնությունը իրականում գրեթե երբեք չի կարող լինել ճանապարհ եւ հատկապես ոչ այն դեպքերում, երբ գաղափարների քննարկում է տեղի ունենում։ Ես իհարկե հույս ունեմ, որ առաջ շարժվելու ճանապարհն այն է, որ մենք կտեսնենք կառուցողական քաղաքացիական դիսկուրս, որը մարդկանց համար ավելի հեշտ է դարձնում ոչ միայն իրար հետ խոսելը, այլ իրականում միմյանց եւ մեկ-մեկու գաղափարները լսելը։ That constructive civil discourse that makes it easier for people to not just speak, but to actually listen to each other, listen to their ideas. We have a parliament that has very intelligent, talented people. Խորհրդարանի բոլոր երեք խմբակցություններում էլ շատ խելացի տաղանդավոր մարդիկ կան, այնպես որ ես կարծում եմ բռնության համար պատճառ չկա։ Մարդիկ կարող են խոսել միմյանց հետ կառուցողական եղանակով, ինչը օրինակ կդառնա նաև երիտասարդների համար, քանի որ նրանք առաջնորդության հարցում իրենց ղեկավարներին են նայում։ For young people as they, look to their government for leadership. But the opposition members, they thought that, there was no condemnation or it wasn't. Բայց ընդդիմության ներկայացուցիչների կարծիքով դատապարտում չկար կամ դա բավարար չէր եւ նրանք նույնիսկ մտածում են, որ վարչապետը խրախուսում է խորհրդարանում հետագա անախորժությունները։ Բայց մենք գիտենք, որ նա դատապարտեց բռնությունը եւ ասաց, որ հեղափոխությունից հետո սա իր ամենամեծ պարտությունն էր։ Ինչ եք կարծում այդ մասին։ Կարծում եք, որ այդ դատապարտումը բավարար էր։ Condemnation was enough or Well, I think it is very important to speak out and to speak out unequivocally in condemning violence in these Ես կարծում եմ, որ շատ կարևոր է խոսել եւ միանշանակ դատապարտել բռնությունը այսպիսի հանգամանքներում, ինչպես արդեն ասացի, բռնությունը գրեթե երբեք չի կարող լինել պատասխան եւ անշուշտ չի կարող լինել պատասխան այնպիսի հանգամանքներում, որ մենք տեսանք խորհրդարանում, այնպես որ հուսով եմ, որ առաջ գնալով մենք կկարողանանք տեսնել լավ կառուցողական բանավեճ, քանի որ դա այն է, ինչ Հայաստանին պետք է հենց հիմա։ Կարծում եմ, որ մեզ պետք են լիդերներ, որոնք համատեղ են աշխատում, խոսում են միմյանց հետ, կառուցողական մթնոլորտում երկրի առջև ծառացած խնդիրները լուծելու համար։ Solve the problems that the country is facing. yeah. Now let's talk about Այո, հիմա եկեք խոսենք Լեռնային Ղարաբաղի մասին։ Տիկին դեսպան, մենք առիթ չենք ունեցել այդ մասին խոսելու։ Միացյալ Նահանգների բարձրաստիճան դիվանագետներից մեկը, Միացյալ Նահանգների պետքարտուղարի Եվրոպայի եւ Ասիայի հարցերով տեղակալի օգնական Ջորջ Քենթը, Սերգեյ Լավրովի Ղարաբաղյան հիմնախնդրի վերաբերյալ վերջերս արված հայտարարությունը որակեց որպես ոչ օգտակար։ Ինչպիսին է ձեր մեկնաբանությունը եւ Միացյալ Նահանգների ներգրավվածությունը Լեռնային Ղարաբաղի խաղաղ գործընթացում, արդյոք այնտեղ կա որևէ նոր զարգացում։ Well, Harry, I would suggest going back and actually looking at my colleague George Kent's statement in context. Ես կառաջարկեի վերադառնալ եւ իրականում դիտարկել իմ գործընկեր Ջորջ Քենթի հայտարարությունը համատեքստի մեջ, որովհետեւ նախարար Լավրովի խոսքերը ոչ օգտակար բնորոշող նրա հայտարարությունը իրականում կենտրոնանում էր որոշ այլ հայտարարությունների վրա, որոնք առնչվում էին Ուկրաինային եւ այլ հարցերին։ Բայց վերադառնալով ձեր հարցի մյուս մասին, ասեմ, որ մենք շարունակում ենք մնալ լիովին ներգրավված որպես Մինսկի խմբի համանախագահող երկիր։ For us, and certainly, to the other part of your question, we remain very engaged as a co-chair of the Minsk group. We are committed to mediating a peaceful and lasting. Մենք հանձնառու ենք միջնորդել հակամարտության խաղաղ եւ հարատև կարգավորմանը։ Սա հիմնարար է։ Երբ ինձ հարցնում են այս մասին, սա է պատասխանը, քանի որ այն չի փոխվել եւ ես կարծում եմ, որ սա Միացյալ Նահանգների քաղաքականության հարատև ասպեկտներից մեկն է։ Այսպիսով մենք շարունակում ենք մնալ շատ ակտիվ, փորձելով աջակցել խաղաղ կարգավորմանը։ Trying to support a peaceful settlement. Madam Ambassador, lately the UK-based website Open Տիկին դեսպան Democracy վերջերս Մեծ Բրիտանիայում գործող մի կայքի Open Democracy-ի հետաքննությունը պարզեց, որ Հայաստանում Միացյալ Նահանգների կողմից ֆինանսավորվող կայքը կորոնավիրուսի մասին ապատեղեկատվություն է տարածում։ Դուք կատարել եք ձեր սեփական հետաքննությունը։ Ինչ է կատարվում այստեղ։ Դուք գաղափար ունեիք, որ նման ապատեղեկատվություն են տարածում։ this kind of information or what was Well, Harry, I'm glad you asked about this, and let me
first of all, say we. Ուրախ եմ, որ հարցրեցիք այս մասին։ Թույլ տվեք նախ եւ առաջ ասել, որ մենք կտրուկ դեմ ենք ապատեղեկատվությանը, որը շփոթեցնում է հասարակությանը եւ որը հատկապես չի օգնում համաճարակների ժամանակ։ Եթե դեմ չեք, ես կցանկանայի մի փոքր խոսել այս մասին, որովհետեւ զգում եմ, որ մամուլում տեղ գտած որոշ հրապարակումներ ավելի շատ թեժացնում են, քան թե լույս են սփռում այս հարցի շուրջ։ I feel like some of the press coverage that we've seen has generated more heat than light on the circumstances. The website in question was part of a larger grant, a Democracy Commission grant. Այդ կայքը ավելի մեծ դրամաշնորհի ժողովրդավարության հանձնաժողովի դրամաշնորհի մաս էր կազմում եւ առաջարկի նպատակն էր կենտրոնանալ առողջապահության ոլորտում կոռուպցիայի նվազեցման վրա։ Կայքը մի շարք բաղադրիչներից բաղկացած առաջարկի մասերից մեկն էր, դրամաշնորհը տրվել է մոտ 1 տարի առաջ եւ բոլորովին վերջերս էր մայիսի սկզբին, երբ մենք իմացանք երրորդ կողմի որոշ գրառումների մասին։ Երրորդ կողմի գրառումներ ասելով ես նկատի չունեմ կայքի իրական ղեկավարներին, այլ այն մարդկանց, ովքեր այցելում են կայք եւ այնտեղ բովանդակություն. By third-party posts, I mean not the actual managers of the website, but people who were coming to the website and posting content. We learned that there was some posting of content that was very problematic. We contacted the grantee and asked for those posts to be taken down. The grantee, a local NGO, felt that this was an issue of free speech. We felt differently. Մենք իմացանք, որ կար որոշ բովանդակության տեղադրում, որը շատ խնդրահարույց էր։ Կապվեցինք դրամաշնորհը ստացած անձի հետ եւ խնդրեցինք, որ այդ գրառումները հանվեն։ Դրամաշնորհը ստացած տեղական հասարակական կազմակերպությունը գտնում էր, որ սա ազատ խոսքի խնդիր է։ Մենք այլ կերպ էինք մտածում։ Մեր կարծիքով ազատ խոսքը պետք է հավասարակշռված լինի նաեւ կայքի պատասխանատու կառավարմամբ։ Արդյունքում դրամաշնորհն ավարտվեց մայիսի վերջին։ Մենք ստացանք այն երկարաձգելու հայտ, բայց հիմք ընդունելով մեր տեսած որոշեցինք չհաստատել երկարաձգման հայտը։ Ես պարզապես ուզում եմ շեշտել, որ սա, ինչպես ասել եմ, եղել է ժողովրդավարության հանձնաժողովի դրամաշնորհը։ Կարծում եմ, որ մենք շատ հաջող ենք եղել մոտ 20 տարիների ընթացքում ավելի քան 500 դրամաշնորհների, ավելի քան $8 միլիոն արժողությամբ ներդրումներ կատարելով, օգնելով գաղափարներ ունեցող ժողովրդավարության ակտիվիստներին։ Բայց մենք իհարկե մի քանի բան սովորել ենք այս կոնկրետ դրվագից։ Մենք խստացնում ենք որոշ ընթացակարգեր եւ ես ակնկալում եմ ունենալ ժողովրդավարության հանձնաժողովի ավելի հաջող դրամաշնորհներ, քանի որ այն, ինչ մենք իսկապես ուզում ենք անել, դա աջակցելն է Հայաստանի ժողովրդավարությանը, նպաստել առողջ եւ պատասխանատու բանավեճին. Because what we really want to do is to help support Armenia's democracy, promote healthy debate, but responsible debate as well. Madam Ambassador, I think it will be helpful also to involve in this. Տիկին դեսպան, կարծում եմ օգտակար կլինի նաև այս գործընթացում ներգրավվել հեղինակավոր լրագրողների կամ անկախ մտածող մարդկանց, ովքեր իսկապես քաղաքացիական հասարակության ակտիվ անդամներ են։ Ես չգիտեմ, թե ինչպես է տեղի ունենում ընտրության գործընթացը, բայց կարծում եմ, որ նման մարդիկ իսկապես ուրախ կլինեն օգնելու Միացյալ Նահանգների դեսպանատանը այս գործընթացում։ Կարծում եմ, որ նրանք պատրաստ են, բայց դա կողմնակի մեկնաբանություն է։ Նաև շատ հետաքրքիր է, մենք չգիտեինք, որ իրականում դուք պատրաստվում եք դադարեցնել այս դրամաշնորհները, քանի որ այս կայքի վերաբերյալ շատ քննադատություն կար։ Չնայած որ դա երրորդ կողմի բովանդակություն էր, դա շատ անհանգստացնող ապատեղեկատվություն էր։ Նկատի ունեմ, որ մարդիկ այնտեղ տեղադրում էին հոդվածներ, որոնցով հերքում էին վիրուսի գոյությունը, տարածում էին բոլոր տեսակի դավադրության տեսությունները Բիլ Գեյթսի եւ այլնի մասին։ Disproving existence of the virus itself, spreading all kinds of conspiracy about Bill Gates and other stuff. And Madam Ambassador, now Տիկին դեսպան, հիմա եկեք խոսենք Միացյալ Նահանգների մասին։ Ամբողջ աշխարհն այժմ հետևում է Միացյալ Նահանգներում տեղի ունեցող իրադարձություններին եւ երկրով մեկ բողոքի ցույցերը նույնպես գրավել են աշխարհի ուշադրությունը։ Ոստիկանի կողմից անզեն սևամորթ Ջորջ Ֆլոյդի սպանությունը բողոքի ալիք առաջացրեց, որը որոշ դեպքերում վերածվեց բռնության թալանի։ Կարող եք մեզ այդ ամենի ենթատեքստը հաղորդել։ Այս իրադարձությունների վերաբերյալ շատ ապատեղեկատվություն կա, որոշ տոտալիտար կառավարություններ, ռեժիմներ մեր տարածաշրջանում եւ մեր տարածաշրջանի շուրջ
Քննադատում են Միացյալ Նահանգների կառավարությանը, այն բնորոշելով որպես դաժան, ոչ ժողովրդավարական, ռասիստական, բայց իհարկե դա այդպես չէ, խնդրում եմ ձեր վերլուծությունը։ Well, first of all, I think what you've described, we've been watching here as well. The killing of George Floyd. Այն ինչ նկարագրեցիք եւ այն ինչ մենք դիտում էինք նաեւ այստեղ Ջորջ Ֆլոյդի սպանությունը ցնցող ու ողբերգական իրադարձություն էր, որը շատ ցավի ու տառապանքի աղբյուր է դարձել։ Ցավ ու տառապանք ամբողջ Միացյալ Նահանգներում։ Դա արտահայտվել է բազմաթիվ խաղաղ բողոքի ցույցերի միջոցով։ Կարծում եմ մարդկանց տեսածի մի մասն այն է, որ Միացյալ Նահանգների համայնքների մի մասի ձայնը լսելի դարձնելու անհրաժեշտություն կա։ Ցույցերը այս մասին են եւ առաջնորդները պետք է լսեն խաղաղ բողոքելը հայրենասիրական է եւ դա կարող է իրականացվել այնպիսի եղանակով, որը բացարձակապես համահունչ լինի օրենքի եւ կարգի հետ։ Եվ շատ համայնքներում մենք տեսանք դա, ոստիկանությունը խոսում էր ցուցարարների հետ, շատ օգտակար ձևով էին հաղորդակցվում նրանց հետ։ And leaders need to listen. And protesting is patriotic. Peaceful protesting is patriotic. And it can be carried out in a manner that is absolutely consistent with law and order. And in many communities, we saw where police were talking to protesters, were engaging with them in a very helpful way. I think that's the ideal, and I really, want to spotlight that as the positive example that we need to see more of. Obviously, as you said, there was violence as well. Կարծում եմ, որ դա իդեալական է եւ ես իսկապես ուզում եմ դա ընդգծել որպես դրական օրինակ, որ մենք պետք է ավելի շատ տեսնենք։ Ակնհայտ է, ինչպես ասացիք, բռնություն էլ եղավ։ Մարդիկ այն, ովքեր օգտվեցին այդ սարսափելի պահից իրենց սեփական օրակարգերի, թալանի եւ նման այլ գործողությունների համար, որոնք բնույթով խաղաղ չէին։ Բայց ես կարծում եմ, որ Միացյալ Նահանգները մի երկիր է, որը շարունակում է աշխատել ինքն իրեն պատասխանատվության կանչելու ուղղությամբ։ Դուք նշեցիք այլ երկրների քննադատությունը։ Չեմ կարծում, թե ամերիկացիների մեծամասնությունը պնդում է, որ Միացյալ Նահանգները մի կատարյալ վայր է, բայց դա մի վայր է, որտեղ մենք ունենք համակարգեր, որոնք մենք փորձում ենք օգտագործել, որպեսզի ինքներս մեզ պատասխանատվության կանչենք, որպեսզի շարունակենք կատարելագործվել ու ձգտել այդ ավելի կատարյալ միությանը։ Հուսով եմ, որ խաղաղ ցույցերը կօգնեն մեզ անել դա։ Improve and strive for that more perfect union, and that's what I think these peaceful protests are hopefully going to help us do. Very interesting. Madam Ambassador, thank you so much. Շատ հետաքրքիր է։ Տիկին դեսպան, շատ շնորհակալ եմ, որ օգնեցիք հասկանալ այս ամենը եւ շնորհակալություն եմ հայտնում ձեր մտքերի համար Հայաստանի համավարակի մասին։ Շատ շնորհակալ եմ։ Հուսով եմ, որ շատ մոտ ապագայում կրկին առիթ կունենանք խոսելու այս հարցերի շուրջ։ Շնորհակալ եմ, Հարի, շատ հաճելի էր ձեզ հետ զրուցել։ Շնորհակալ եմ։